Ռանչբարի տղեն։ Ժամանակոց Ռանչբարի մեկը գնացել էր արտ վարելու։ Ծորեկվան ընտուր կնիկը ուզեց, որ հաց տանի մարդուն։ Այդ մարդը օխտը տարեկան մեկ տղա ուներ։ Տղեն մոր նսավ։ Աննա, օրս համար դու հաց մի տանի, թող ես տանիմ։ Մեր նսավ։ Օղուլ, դու հլը պստիկ ես, արդ ինչ գիտես, որ հաց տանես։ Տղեն մորը շատ աղաչեց ու ասավ. Խալա ջան, հոգուտ մեռնիմ, ես արտը կտանիմ, դու մի վախենա։ Վերջապես մերը կամավորվավ, հացը դրեց դաստախունի մեջ, կապեց տղի մեջքին, կերակուրն էլ լցրեց ամանը ու ճամփու դրեց։ Տղեն հացն առավ, գնաց ու առանց ճշգրելու դյուս տարավ հասցրեց հոր մոտ։ Հերը հարցրեց. Որդի, դու արդն ինչ գիտեիր, որ ընձի հաց բերիր, որ այդպես է, դը գնա հացը հազր է, գանք ուտենք։ Չէ, ափար, ասավ տղեն, մեկ քիչ համբեր է, հիմի մեզի երկու ձյավոր ղոնախ պիտի գան, երբ որ եկան, նոր ուտենք։ Մենք Ռանչբար մարդ ենք, ասավ հերը, մեզի ով պիտի ղոնախ գա։ Քեզի հազար եմ ասել, թե գլխեդ դարտակ խոսքեր մի դուստա, գնա հաց դիր ուտենք, մեկ քիչ դինջանանք։ Հեր ու տղա, երբ որ իրար հետ այսպես կխոսեին, տեսան որ, ահան, երկու ձիավոր տբա իրանց գուքան։ Երբ որ ձիավորները հասան տոնցքովը, տղեն ասավ. Աղաներ, համեցեք հաց կերեք։ Ձիավորները իրար երես աշեցին ու աչքով ունքով իրար հասկացին, թե այս պստի տղա է, ու իրանք էլ Ռանչբար մարդիկ, էստոնք ինչ պտի ունենան, որ մենք ուտենք։ Էստոնք հլա այդ մտքի հետ էին, որ տղեն էն սհատը հոր համար բերած հացի ողջեն բացեց ու խոսքը թարգցեց, որ գան ուտեն։ Ձիավորները շատ էլ չէին ուզե, հմը ինչ են էին, իլաճս ձիաներուց վերեկան, հաց կերան ու շնորակալություն տվին իրանց պատվող մարդոցը։ Հացից ետև տղեն ուժ ու կողերավ, հարցուց. Աղաներ, դուք ուրտից գուքակ ու այդպես ուր կերթակ։ Ընդոնք էլ պատասխան տվին, թե մեր թագավորի տղեն շատ սաստիկ բեիլաճ ընկած հիվանդ է, լոխմանի հեքիմը հալապ քաղաքն է, կերթանք ընտուր ետևեն, որ բերենք բալքի թե գա սաղցն է։ Տղեն նորեն ասավ. Լոխմանին հիմի հալապ չէ, շամ է։ Ընդոնք էլ ասին, թե մենք իմացել ենք, որ հալապ է, դու ընչեն գիտես, թե շամ է գնացել։ Ընչեմ, որ գիտեմ, չեմ գիտե։ Այդ թող մնա, հմը դուք իմ խոսքիս հավատացեք, ասավ տղեն։ Սուր տեղը մի չարչրվեք, գնացեք դպա շամ, նա քաղքի ղրաղը, մեկ նշանով տեղ ձեզի ռաստ կուկա, կարնիկ հետներդ կտանիք։ Ինչպես որ այդ տղեն ասել էր, ձիավորները գնացին, այնպես էլ լոխմանուն գտան ու առան հետները տարան։ Ճամփեն գնացած վախտը լոխմանին ձիավորներուն հարցուց, թե ինչպես եղավ, որ դուք եկաք ընձի գտակ, քանի որ ես հալապ էի, ձեզի ով ասավ, թե շամ եմ գնացել։ Ձիավորները ասին. Ճամփեն մեկ Ռանչբարի ռաստ եկանք, որ իրան համար վար ու ցանք կեներ, այն մարդը մեզի հաց կերցուց պատվեց, ընդուր մեկ օխտը տարեկան պստի տղեմ ուներ, նա մեզի ասավ քու տեղդ, ընդուր ասածի պես էլ եկանք քեզի գտանք։ Այս բանը որ լսեց լոխմանին, ինքն իրան մեջը ողակալավ ու ասավ, թե հիմի կուց որ այդ տղեն իրան պստի հասկի մեջ այդքան գիտուն ու իմաստուն է, էգուց որ մենձըցավ, ինչ պտի եղնի իմ հալս, անպատճառ հացս ձեռս պտի խլե։ Չէ, ես պետք է ընդուր գլխուն մեկ լավ խաղ խաղամ, որ փչանա ու չեղնի, թե ետնավուր իմ հացս խլե ու անունս կոտրե։ Վերջապես, երբ որ հասան թագավորի քովը, թագավորն հարցուց լոխմանուն, թե ինչ է հարկավոր, որ տղես լավնա։ Լոխմանին սարեն քոլեն բաներ հարցուց հիվանդին, յոնի թե քննեց, իմացավ ցավը ու ասավ թագավորին. Անատոլու երկնի մեջ մեկ Ռանչբարի օխտ տարեկան տղա կա, քու ձիավորներդ տեղը գիտեն, ընդուր պետք է բերել տաս մորթենք, բլոճիկներն ու սիրտը հանենք, տղիտ ուտեցնենք, որ սաղնա, մոր է մեկ եղնի, թե որ չէ, էլ ուրիշ հնարք չկա։
թագավորը այնս հաթին ձիավորներ հանեց, շատ ոսկի տվեց ու հրամայեց, որ երթան Անատոլու երկիրը այն ռանչպարի օղթ տարեկան տղին թե խաթրով, թե զորով ու թե փողով առնեն գան։ Չեղնի թե, ասա, ասեք սպանելու համար է, հպա ասեք թե թագավորին պետք է ու ժամանակին էլի թեզ դառնա գուքա։ Այսպես դամբեհներով ձիավորներուն ճամփու դրեց։ Ձիավորները ճամփան կան գնացին, գնացին, շատն ու քիչն աստված գիտե, հասան Անատոլի, ռանչպարին գտան ու թագավորի հրամանը հայտնեցին։ Ռանչպարը էս որ իմացավ, կեցակի զարկած դառավ ու ասավ. Թագավորը սաղ եղնի, նա ինչ գիտե, թե ես ով եմ, իմ տղիս ինչ կճանչնա։ Ես մեկ քյասիպ մարդ եմ, իմ տղիս ինչի պետք է ուզե։ Համտղեն շատ իմաստուն ու գիտակ էր, այն սահավթին հասկացավ բանի էությունը, որը գողտուկ ասավ թե։ Դու մի վախենա, քու բավականությունը թագավորի մարդոցեն առ ու քեֆիդ ապրի, ընձի թող էրթամ, աստված օղորմած է, ես կերթամ ու էլի սաղ սալամատ ետ գուքամ։ Ռանչպարն էլ տղի խոսքերեն սիրտ առնելով բավականին ոսկի առավ ու տղին օրհնելով թողեց, որ էրթա։ Ձիավորները տղին հետներեն առած, ուրախ ուրախ գնացին հասան թագավորի երկիրը։ Այդ տանող մարդիկը տղին հանեցին թագավորի ու լոխմանու երեսը, ընդոնք էլ տեսան, չունքի այդ օրը ուրիշ բաներ ունեին, պարապ չէ, թագավորը վազինին ասավ, որ տղին տանի պահե մինչև առավոտ։ Վազին էլ տղին առավ, գնաց իրանց տուն, մեկ ջոկ օդի մեջ տեղ տվեց, ինքն էլ պահապանի պես քովը մնաց, հմը անվերջ աղ ու վախենելով օդի մեկ գյահ կպտտեր, գյահ կնստեր, մինտ կեներ ու չեր կրնա դաթար մնա։ Տղեն էս բանը վաղուց որը վուրդերեր է, հմը ահուն ձեն չեր հանե, մեկ էլ ինքն իրան ասա։ Գյոր ու ճահնամ, ինչ կեղնի թողեղնի, ես ես մարդուցավը պտի հարցնեմ իմանամ։ Դարցավ ասավ, աղա վազիր, քու ցավըդ ինչ է, որ դու այդքան կտրորվիս։ Վազիրը սրտեն մեկ խորունկ աղ քաշելով ասավ. Աստված էլ գիտե, այ տղա, որ ես դարդ ու պակասություն չունի, մենակ իմ դարդս ու կրակս էն է, որ լոխմանու հրամանով առավոտ քեզի պտի սպանեն, պլոճիկները դու սիրտը թագավորի տղին կերցնեն, որ հիվանդությունն ազատվի։ Թե որ այդպես է, ասավ ռանչպարի տղեն, որ ինձի վրա այդքան կցավիս, ընդուր հնարքը շատ ղոլա է։ Ես խոճա քաղքի մեջը մեկ պստի իմ հասակիս մերել եմ, չկա։ Էն տուր պլոճիկներն ու սիրտը հանել տուր տար թագավորին ու լոխմանում, ընդոց էլ հավատացրու, յանի թե ես քու տնետ կփախնեի, ետևիցս ընկար, զարկիր սպանեցիր ու տարածդ իմ պլոճիկներս ու սիրտս են, այդպեսով ես էլ կազատվիմ, դու էլ։ Այս բանը վազիրի խելքը մտավ, տեսավ, որ տղեն շատ խելոք կսե, ընդուր խոսքին հավատալով գնաց թազա մերել գտավ, պլոճիկներն ու սիրտը հանել տվեց, դրավ մեկ լանկյարու մեջ և տարավ թագավորին ու լախմանում։ Երբ որ տեսան հարցուցին, թե «Էս ինչ բան է, դու ինչի սպանեցիր»։ Վազիրը առանց ահու երկյուղի ասա. «Թագավորն ապրած կենա, այդ տղեն ընձնեն գողտուկ տնեն փախել էր, ընկա ետևեն արուն քրտինք մտնելով հասա, վռնեցի ու բարկությունս չկրցազ ավթել, թրով զարկի գլուխը կտրեցի, պլոճիկներն ու սիրտը առաբ բերի, գիտեի որ մենակ ասոնք եմ ձեզի հարկավոր, հիմի բանը որ այսպես եղավ, ինչպես գուզես, այնպես հրամա է»։ Լոխմանու սրտի ուզածն էլ էդ էր, ինքն իրան ուրախ ցավ, վազիրի խոսքերին հավատաց ու իրան գիտեցածի պես դեղ երավ թագավորի տղին ծախծուց։ Ըստուց ետե վազիրը երբ որ միամտավ, ռանչպարի տղին գողտուտ փախծուց, որ գնաց հասավ իրան հոր երկիրը։ Շատ ու քիչն աստված գիտե, մեկ ողտ ու ժամանակ որ անցավ, մսյա երկրի թորչիկը մեկ օր առավոտեն մինչև իրիկուն թոր կցելով, հոգիկը դուս գուկա, հմը մեկ ձուկ էլ չեն կրնա բռնե։ Իրիկվա դեմ տուն դառնալու վախտը թորճ ու մեկը կսե։ Ես մեկ թորնել կգցեմ, իմ բախտես ինչ դուս գուկա, թող կա։
երբ որ թորը ջրեն դուս կքաշե կտեսնի, որ ինչ տեսնի, այնպես մեկ պատվական գեղեցիկ ու նող շուն ցուկ դուս եկավ, որ սիրունություն են, ող տղանը չես կրնա երեսեն աշե, այնքան որ ուն լմոն սիրուն էր, թոր կցողը դառնա ընկերներուն կսը, Համամ 20 տարի ես թորչի եմ, այսպես սիրուն ձուկ չեմ տեսած, ես ըստուր ոչ կսպանեմ, ոչ էլ նորեն կթողնեմ, ամանով ջրի մեջ կկցեմ ու կտանիմ թագավորին, հալբատ մեկ բանը մնձի պեշ կաշկուտա։ Խոսք մեկ ենելով ընկերների հետ կառնեն կտանեն թագավորին։ Երբ որ թագավորի մարդիկը իրան հայտնեցին ձկի բերելու համար, հրաման տվեց թե «Բերեք տեսնեմ ինչպես ձուկ է»։ Թորչիկը ձուկը ներս տարան, թագավորը տեսավ, զարմացավ, ընտուր գեղեցկության ու նոշ խունության վրա, շատ ուզեց սիրեց ու իրան վազիրներին էլ կանչեց, որ գան թամաշենեն, ընտուց ետև հրամայեց, որ տանին մեկ էլ օտեն թագուհին էլ տեսնի։ Թորչիկը թագավորի քովեն դուս գալով գնացին դպո թագուհու սարայները։ Ուղուղ տարները թագավորի ղրկած ձկի համար հայտնեցին թագուհին, թե գուզե, որ այդ ձուկը բերե, ինքն էլ տեսնի։ Թագուհին կհրամայե, որ թե ձուկը էք է, թող ներս բերեն, թե որձ է, թող չբերեն։ Ձուկը թագուհու այդ խոսքն իմանալու վրա այն զհատին ամոնի ջրի միջեն դպա վեր կթռնի ու բոնձր կծիծաղա։ Ձեկի ծիծաղալը այն զհատին թագավորին կհայտնեն, թե հալավալ, ասման էմման ձուկ վեր թռավ ու թագուհու խոսքի վրա ծիծաղած անպատճառ այդտեղ բան եմ կար, որ ձուկը իրան հայվան տեղովը ծիծաղած։ Այս բանը թագավորի սրտին շատ մեծ վեր կեղավ, ուզեց, որ անպատճառ իմանա ձկի ծիծաղալու պատճառը, ըստ ուր համար էլ թոփեն էլ տվավ իրան երկրի մեջ եղած չեղած բոլոր խելոք ու գիտնական մարդիկը, որ բալքի թե այդ ծիծաղելու պատճառն ասեն իրան սիրտը մեկ քիչ հանդարտի, հմը հեչ մեկն էլ չկրցան այնպես բան եմ ասել, որ խելքի մոտի կեղներ։ Շատ հարց ու փորձ ենել են ետև կիմանան, որ անատոլու երկի մեջ մեկ ռանչ բարի իմաստում տեղակա, թե որ իմանա, էն կիմանա, թե որ չէ, էլ մարդ չի կրնա իմանա։ Թագավոր ես, որ իմացավ, այդ տղի ետևեն մարդ խրկեց կանչելու։ Այս անգամ էլ տղի հերը էլի առաջվա պես դեմ էր կայնել, չէր թողնի էրթելու, հմը տղեն հորը միամտցրեց, թե դուք ու բավականությունդ հռու ընձի թող էրթամ, աստված ողորմած է, ընձի չի կորցնե, ես էլի շուտ պրծնիմ գուքամ։ Տղի խոսքի վրա ռանչ պարը կամք տվեց մեկ, քանի բերոսքի առավ ու տղին օրնելով ճամփու դրեց, թագավորի մարդիկը տղին առան գնացին, երբ ուն հասան իրանց երկին ու թագավոր երեսեն ելան, ռանչ պարի տղեն օղտը տեղ թամալահ էրավ, վրա ութի թագավորի փեշը համբուրեց ու ձեռները բարև բռնեց կայնավ։ Թագավորը ձկի ծիծաղալը մեկ-մեկ գլխեն պատմեց, ինչպես որ եղել էր, որ ետև տղին հարցրեց, որ պատճառն իրան ասե, բալքի թե մեկ քիչ ռհաթի։ Ռանչ բարի տղեն էր, երբ որ ամեն ինչին լավ գլխուն գավ, դարձավ թագավորին, ասավ. «Թագավորն ապրած կենա, ձկի ծիծաղալը գիտեմ ինչի համար է, հմը չեմ ասե»։ Թագավորը շատ ստիպեց, որ ասե, հմը այդ տղեն էր, մեկ անգամ ինադին կայնավ ու չսավ։ Թագավորը տեսավ, որ չի ասե, ահ երկյուղ տալու համար հրամայեց, որ տանին բանդ դնեն ու առավոտը գլուխը կտրեն։ Առավոտ լուսացավ տղին նորեմբերին թագավորի քովը, թագավորն ու իրան մարդիկը էլի շատ ստիպեցին տղին, որ ասե, հմը չեղավ ու չեղավ։ Այս անգամ թագավորը շատ բարկացավ, ճանալացներին հրամայեց, որ տանին գլուխը կտրեն։ «Թե որ այդպես է, տեր թագավոր», խնդրեց տղեն, «ընձի հրաման տուր, մեկ առակը մսեմ, էլի հրամանը քու գտե, գլուխս զարկել կուտաս, տուր»։ Թագավորը այս խոսքի վրա համաձայն եղավ։ «Թագավորն ապրած կենա», ասավ տղեն, «թագավորի մեկը ավղուշի գնաց, շատ պտտելուց ետև ստաստիկ ծարվցավ ու հետի մարդոց նսավ, ով որ ընձի մեկ ամանը մջուր տա,
ինչ մալու դոլվատ որ ուզե կուտամ։ Էդի մարդիկը էս որ լսեցին, էս կող են կող ընկան, մանեկան, որ ինչ է ջուր գտնեին, վերջապես մարդի մեկը, մեկ փոսքարի մեջ ջուր գտավ ու թագավորին ձեն տվեց, որ գա խմե։ Թագավորն եկավ, ջուրը լցին ամանը ու տվին իրան, որ էն է պտի խմեր թագավորի զաղրը, որ քովը բանձր քարի վրա կայնած էր թաթով էնպես զարկեց, թագավորի ձեռի ջրով ամանը մեկ քով գցեց, որ հազար պշուր եղավ ու չթողեց խմելու։ Այս բանի վրա թագավորի բարկությունը եկավ, թուրը քաշեց զարկեց զաղարին, միջեն կիսեց երկու կտորերով ու ասավ. Անպիտան կենթանի, միթե դու արժան չտեսար, որ ես ես մեկ թաշ ջուրը խմեի, ծառավս կոտրեր։ Կովի կայնած խելոք մարդիկ նսին։ Տեր թագավոր, թեև էստեղ մեզ ին խոսք չի հասնի, որ ասենք, հմը զուր տեղը այդ անասուն հայվանին ինչի սպանեցիր, հլբատ մեկ բան կար, որ այդ հայվանը իրան անլեզու անբերան տեղովը այդպես էրավ։ Բերեք առաջ մեր ձիանոց մեկին խմցնենք, փորձենք տեսնենք ինչ է, ետև դու էլ խմե։ Են սահատին ձիանոց մեկը կյամը հանեցին, քաշեցին ջրի վրա, մեկ երկու ջուտում խմել չեր խմել, մեկ էլ հանկարծակի տեղն ու տեղը տրակավ ու զատկավ։ Այս բանը թագավորը որ տեսավ, իրան երածեր շատ փոշմանավ ու սավ։ Հազար ափսոս, որ իմ ղազարիս նխար տեղը սպանեցի։ Իմի քուգը դե տեր թագավոր, մուղատ կեցի, որ ինձի սպանել տալու թմար, վերջը չը փոշմանես ու ասես, թե ես ռանչ պարի տղին ինչի սպանել տվի, կարելի է մեկ օր եմ ինձի պետք կար, դու գիտես, հմը վերջը լավ մտածե։ Թագավորը այս խոսքերի վրա հրամայեց, որ էլ չսպանեն, նորեն տանեն, բանդ տնեն։ Էսքի առավոտը տղին էլի բերին թագավորի քովը, թագավորը շատ սաստեց, ստիպեց, որ ձկի ծիծաղալու պոճառը ըսը, հմը տղեն սատանի ձյուն մեկ անգամ նստել էր, ինչ որ էրին չերին, չսավ ու էլի իրանեշը կքշեր, թե գիտեմ, հմը չեմ ասե։ Թագավորը սաստիկ բարկացավ ու ասավ. Տարեք էդ անպիտան տղի գլուխը զարկեք, որ աչքս էլ ընդուր չտեսնի։ Ռանչ պարի տղան էս անգամ էլ խնդրեց, որ թագավորն ապրած կենա, հրամանը քո գտե, ինչպես որ կուզես, էնպես էրա, հմը մեկ առակը մել կա, թող ասեմ, ընդուց ետև էլի սպանել տուր։ Թագավորն էս անգամ էլ համաձայնեցավ, տղենը սավ։ Թագավորի մեկը մեկ մեծ վազիր ուներ, այդ վազիրը մեկ օր եմ թագավորին իրան տնով տեղով ու ատպահով իրան տունը ղոնախ կանչեց, ճաշը վերջանալուց ետև, որ քեֆերը թամամ եղավ, ուզեցան մեկ քիչ ուրախանալ, բերել տվին մեկ մեյմունը ու դուռը խաղցնել տվին։ Այս ժամանակ թագավորը որ տեսավ, թե լավ խաղ ու խնդում կա, թագուհուն էլ դուս կանչեց, որ մեկ քիչն էլ նա ուրախանա։ Թագուհին երեխեն օրոցքի մեջը քնած թողեց ու ինքը դուս քնած սեյր անելու։ Հիմա այդ վաղտը թագավորի զաղերը մնաց օրոցքի քովը մենակ, մեկ էլ տեսնես, մեկ մեծ վիշապը մոծ պատի ծակեն դուս եկավ ու կուզեր, որ երեխին խեղդե։ Հիմա բաշնա դիոնիմ զաղար, էս որ տեսավ, թե չէ, վրա հասավ վիշապի բակեն, բռնեց, հետը փանչալամիշ եղավ, կռվավ ու վերջը այդ ղոջա Ազրայել գազանին հաղթեց կտոր կտորերով։ Ճամդակը օրոցքի կողքը գիտուկ թոփերավ ու ինքը գնաց շեմի վրա նստավ, արնոտ թաթիկները կլիզեր ու իստկի։ Դրանքովի մարդիկը զաղարին արնաթախ, որ տեսան զարմացան, հեմը թագավորը էնպես իմացավ, թե իրան որդում կերել է այդ անպիտան հայվանը, էն սհատին լտրանոս թուրը քաշեց զաղարին զարկելով միջեն կեսերավ։ Անտուց ետև ներս մտած վաղտը տեսան, որ օրոցքը մեկ կողքի է շրջած, ժիտկեցին, տեսան, որ երեխին իրան համար սաղ սալամատ գնաց է։ Մեկ էլ հանկարծ աչքեր օրոցքի այն մեկ էլ կողմը առավ, տեսան, որ ինչ տեսնեն, մեկ ահագին աժդհար վիշապ կտրտած վեր լցած էր, իմացան, որ զաղարի էրացն է։ Այս բանի վրա թագավորն իրան էրացիցը թեև շատ փոշ մնավ, հմը էլ ինչ օգուտ, արև ներթիկեն թռել էր, եղած նեղած էր, քանի անգամ
Հազար ափսոս, որ իմ հավատարիմ Զախարի զուրտեղը սպանեցի։ Հիմի քու գտե։ Տեր թակավոր, մուղատկեցիր, որ ինձ սպանել տալու համար վերջը չփոշմանես ու ասես թե ես ռանչպարի տղին ինչի սպանել տվի, կարելի է մեկ օր ինձ շատ պետք կար։ Են մեկ էլ առավոտը տղի Նորեմբերին թագավորի քովը։ Թագավորը այս անգամ շատ սաստիկ նեղեցավ, ոտները գետին ծեծեց ու ստիպեց, որ անպատճառ ձգի ծիծաղն իրան մեկն է։ Հիմա այդ տղեն էլի իրան զորին էր տվե թե։ Գիտեմ, չեմ ասե։ Այս անգամ թագավորի հոգուն հասավ հրաման տված թե։ Տարեք այդ սայմաս տղի գլուխը ասա զարկեք, թող էլ իմ աչքիս չերևվա ու ես ըտու երեսեն էլ չտեսնիմ։ Ռանչպարի տղեն էր, այս հեղին էլ թագավորի ոտ ու ձեռն ընկավ, խնդրեց աղերսեց ու ըսա։ Թագավորն ապրած կենա, մեկ առակը մնաց, թող էն էլ ասեմ, ընդուց ետև հարունս քեզի հալալ եղնի, ինչը որ կուզես, էնպես էր։ Թագավորը ճարը կտրած էր, այս անգամ էլ համաձայնեցավ, ռանչպարի տղեն ըսավ։ Թագավորի մեկը մեկ այլ ղուշը ուներ, որ շատ կուզեր կընդուներ։ Մեկ օրը այդ ղուշը թագավորի ծնկին նստած վախտը շատ տխրեցավ, քիթն ու թևերը կախեց։ Թագավորը այս բանը տեսնելով հարցուց թե. Իմ ղուշս ինչի այդպես տխրեցար, քուտ ու ջուրդ պակաս է, թե ապրուստդ լավ չէ, որ այդպես քեֆդ բոզմի շերիր, ախր քեզի ինչ եղավ։ Աստու հրամանով ղուշը լեզու ելավ ու ասավ. Թագավորն ապրած կենա, դու գիտես, որ ես էլ հերում էր, էլ ու գյուն ունիմ, պատի ծակեն խո չեմ դուս եկել, ախր մեկ օր էլ չես ասե թե քնա հորը դու մորը տես ու էլի ետարի, ինչ ենեմ, որ չտխրիմ։ Թագավորն էց խոսքերն իմացավ, թե չէ հրամայց, որ դռները բանան ու ղշին ասավ. Քու հերդ օրհնվի, ընդուր համար էլ ինչի ես նիհատդ կախել, դե թռի գնա ծնողացը տես ու ընձնեն էլ շատ բարևերա։ Ղուշն էր այս խոսքի վրա ուրախ ուրախ դուս թռավ ու գնաց հորն ու մորը կտավ, ինչքան որ չեղնի ծնողաց կուտ էր, փաթթվով իրանց տղին սիրեցին սիրվան պատիվ տվին ու 15 օրեն ետև նորեն ճամփուդերին գնաց։ Դառնալու օրը ղուշը հորն ու մորը ըսավ. Ախր ես եկա ձեզի տեսա ու նորեն կերթամ, իմ թագավորիս ի՞նչ փեշկաշ տանի։ Հերն ու մերը այս անգամ բերին երկու հատ խնձորի կուտ տվին թե թագավորին փեշկաշ տար։ Ղուշը կտերը կտուցով բռնած թռավ, եկավ թագավորի ղոնախների պատրահանից նես մտավ, դյուս գնաց թագավորի քովը, նստավ ու կտերը ընդուր ծնկի վրա դրեց։ Թագավորը ղշի հալն ու ահվալը հարցնել են ետև, կտերը ձեռն արավ, տեսավ իրան մարդկեր անցնել, տես ցուց ու տվավ բաղանչուն, որ տանի խաս բաղչեն տնկե, տեսին թե ինչ կեղնի։ Բաղմանչին էլ տարավ այդ կտերը, կտնկեց, բեսլամի շերավ, երկու իրեք տարվա մեջ եղան երկու հատ այնպես վիտան ծար, որը տոնց թայը խոս բողջի մեջը չկար։ Այդ տարին ամեն մեկի վրա մեկ հատ խնձոր էր բուսնել, բաղմանչին էս մտքի հետ էր, այդ թե խնձորները լով հասնին կարմրին թագավորին փեշկաշ տանի, որ ինչ է իրան խալատն առնի։ Մեկ օր էլ գնաց տեսա, որ խնձորի մեկը ծառեն վեր է ընկել, առավ գնաց թագավորին, թագավորն որ իրան մարդիկը խնձորը որ տեսան զարմացան, ընդուր տեսքին մենձությունը ու գույնն էլ շատ հավնեցան, ետև վազիրներեն մեկ նսավ։ Տեր թագավոր, խնձորը տեսանք, ամեն ինչով շատ լավ է, հիմա կտրե ուտենք ու տեսնենք թե համն ինչպես է։ Թագավորը ջեբեն հանեց ալմաստ կոթ տանակը, խնձորը կպճեց, կտրեց ու էն է մեկ կտոր բերանը պտի դներ, որ ուտե էն սհատին ալպե ալպ խուշը թևով էնպես զարկեց թագավորի ձեռին, որ խնձորի դիլիմը օխտը գազպ գնաց թագավորեն հեռու ընկավ, այս արարմունքի վրա բոլորը շվարած մնացին։ Թագավորը էնպես բարկացավ, որ մեկին բռնեց ղշի ոտներեն ճվտեց, երկու կտոր էրավ, դեն գցեց ու ասավ. Չարլամի շանտեր, քու բերածր էդ դերի արժան չտեսար, որ ես էլ էդ բրդուչն ուտեի։ Թագավորի մարդիկը զարմացք առած ասին. Թագավորն ապրած կենա, շատ կարելի է թե բան եմ կար, որ էդ անասուն հայվանը էդպես էրավ,
դու նախ տեղը ընդուր ինչի այդ օրը քցեցիր, մեկ գառն բերել դուր, թողես կպեչները ուտե, փորձենք տեսնենք թե ինչ կեղնի։ Թագավորը հրամայեց, որ մեկ գառն բերեն։ Գառը բերին, կեղճ հայվանը մեկ քանի կպեչ կերել չէր կերել, մեկ էլ տեսան, որ այն սահատին տրակով ու սատկով։ Այս բանը, որ թագավորը տեսավ, իրան երազեն ինքն էլ փոշ մնավ։ Հիմա էլ նա տան սորա, բանը բանեն անցել էր, ըսավ։ Հազար ափսոս իմ ղշիս, որ նհող տեղը օրունքը մտա։ Ընդուց ետև սրտի հերսուն թագավորը հրամայեց, որ էքսի օրը բաղմանչու ու ընդուր կնկա գլուխը զարկեն։ Բաղմանչին էս բանը, որ իմացավ, քիթո մռոտ կախած, չայրեն թթվեցրած գնաց տուն։ Կնիկը տեսնելով, որ մարդի ղրավուշը տեղը չէ, ունքերը կախեն, հարցուց թե. Ինչի ես տխուր։ Մարդն ասավ, որ ինչ էր տխուր չեղնի։ Երբ որ այսիշ բանի համար բոլոր եղելությունը պատմեց, թագավորը էգուց մեր երկուսի գլուխն էլ զարկել պետի տա։ Թե որ այդպես է, ասավ կնիկը, գնա այն մնացած մեկ խնձորն էլ բեր, քան թե մեզի սպանեն, մենք ուտենք ու մեռնիկ։ Մարդը տեսավ, որ կնիկը լավ կսե։ Գնաց խնձորը բերեց, կտրեցին կերան։ Հիմա մեռնելու տեղակ ամեն մեկն եղան 15 տարեկան ճահել մարդիկ։ Այն մեկ էլ օրը թագավորը մարդ խրգեց բաղմանչու ու ընդուր կնկա ետևեն, որ բերել տակախները զարկե։ Տեսավ, որ երկուսն էլ եղել են 15 տարեկան։ Հարցուց իմացավ, որ մնացած խնձորը կիրել են, որ գառի պես սատկին, հիմա իրանց բախտեն ճահելցել են։ Վերջը բաղմանչին ասավ. «Թագավորն ապրած կենա, այդ խնձորները անմահական խնձորներ են, այն մեկը, որ ծառեն ինքն իրան վեր էր ընկել, շատ կարելի է, թե օձ է եկել, յաղու էր էր, ընդուր հմար գառը կերավ, թե չէ սատկավ»։ Այս բանի վրա թագավորը բաղմանչու կյանքը բաշխեց իրան։ «Հիմի տեր թագավոր, ես իմ առակս ըսի պրծա, ըստուց ետև հրամանը քու կտեն, թե գուզես, ընձի սպանել դուր, հիմա մուղղատ կեցի, որ վերջը չփոշմանիս ուսես, թե ես ռանչպարի տղին ընչի սպանել տվի, կարելի է մեկ օր ընձի պետքար»։ Թագավորը այս անգամ տղին անուշությունով ասավ. «Դե ձկի ծիծաղալու պատճառն ասա, որ կյանքդ քեզի բաշխեմ»։ Տղեն պատասխան տվավ, թե «Ես իմ իրեք առակս ըսի պրծա, զաթի այդ բանն էլ պտի ասեմ, հիմա ըստեղ չեմ ասե, մեկ ծմերուկմ առ էրթակ թագուհու քովը, ընտեղ ուտենք ու ասեմ, որ թագուին ինքն էլ իմանա»։ Թագավորը այն սհատին մեկ ծմերուկում բերել տվավ, իրան ալմաս կոտ դանակը զարկեց վրեն, տղեն ծմերուկը առավ թևի տակն ու գնացին։ Ներս մտած վախտը թագավորը, որ թագուհու հետ կխոսեր, տղեն մեկ կերպով սամթը գցեց, թագավորի դանակը գողցավ պահեց։ Խոսալը որ վերջացրին, թագավորն ասաց. «Դե հիմի ասա տեսնենք, ինչ էր ձկի ծիծաղալու պատճառը»։ «Շատ լավ», ասավ տղեն։ «Առաջ ծմերուկն ուտենք, եթե ասեմ, թե ինչ էր»։ Երբ որ ծմերուկը պտի կտրեին, տեսան, որ դանակը չկա։ «Ես քով դանակ, այն քով դանակ»։ Դանակն եղավ մեկ փշուր հացի կտոր ու կորավ, չկա որ չկա։ Ռանչ բարի տղեն ասավ. «Թագավորն ապրած կենա, ըստեղ մեզն են, ղայրի էլ մեկ ուրիշ մարդ կա, որ մեղքն առնենք, թե դանակը այն մարդը գողցավ, թե գողցանք, մենք գողցանք, եկեք առաջ իմ վրես աշեցեք, թե որ չգտակ, ետև սրով ամենքի վրեն էլ կաշենք»։ Այս որ ասավ, իրան շորերը բիրադի հանեց, մեկ-մեկ ամեն տեղ աշեցին, տեսան, որ չկա։ Երբ որ թագավորը գուզեր իրան շորերը հաներ, տղեն չթողեց, թե «Հլա դու կեցիր, տեր թագավոր, ես քյուման ունիմ, թե դանակը թագուհու քովը կայնող կանաչ շորերով ճարի քովն եղնի, թող առաջ ընդուր վրեն աշեք»։ Երբ որ ուզեցան աշել, թագուհին վրա եկավ ու բարկանալով ասավ. «Էդ ի՞նչ կենեք, գլխներուդ հետ կխաղակ, ով է տեսեյա, թե չէ լսել, որ թագավորը քո կնի կարմատը էն էլ աղջիկ, շորերը հանը ամուտ չէ, ես ինչ ռսվայություն է»։ Ռանչ բարի տղեն ես որ իմացավ ասա. «Թե որ այդպես է, ես էլ ձեզի ձկի ծիծաղալու պատճառը չեմ ասե»։ Այս պատճառի վրա թագավորը շատ սաստիկ բարկացավ ու հրամայեց, որ ինչ էլ գուզե եղնի, ամ պատճառ պետք է ճարի էին շորերն հանե,
որ վրեն աշեն, կորած տանակը մանգան, թագավորի ժամաններ, ով գնար դիմադարձ կայնի։ Այն սհաթին թև են քաշելով զորով առաջ բերին ու շոր են հանել տվին, տեսան, որ օհո, ադամաս զավակ էր։ Չէ թե Եվայի դուստր, այս օրինակով մնացած 40 ջարի եկն էլ տեսան, որ պիրադի այն ջրով ջաղացնեն տեղն ու տեղը պահան մնացին։ Ընդուտ ետև տղան ասա։ Տեսար, տեր թագավոր, թե ձկիտի ծաղալը ինչի համար էր, քու թագուհիդ հավատարի մեր Եվալու համար ձկի երկու որսը կհարցներ, համա ինքը իրան խոսքին տեր չէր, այդ պատճառով էլ խեղճ ամբան անասունը վրեմ ծիծաղացել էր։ Թագավորը սրտի հերսեն տղի խոսքը կդրեց ու հենց սհաթին հրամայեց, որ թագու ինչ որ կա չկա բոլոր ջարեկի գլուխները զարկեն, հետները աշխարհքի երեսեն կտրեն։ Բրանչ բարի տղին էլ իրան տղա էրա։ Բոլոր մալ ու դոլվաթը ընդուր ճակատը դրեց, իրան անցման են ետև, թախտն ու թագը տվեց ընդուր էրավ թագավոր։ Այդ տղեն էլ գիր գրեց հորն ու մորը բերեց իրան քովը։ Աստծու տված մեկ կտոր հալալ մալ ու դոլվաթը ձեզ նվանուշ, քանի որ սաղ ու կենթանի էին կերան, խմեցին ու վայելեցին մինչև իրանց մեռնելու օրը։ Երկնքեն իրեք խնձորիչով, մեկ նսողին, մեկը լսողին, մեկն էլ սրտով ու զողին։